ինչպես կգնահատեք ընտրություններից հետո իրավիճակը, գոհ եք այս ստեղծված արդյունքից, չնայած նրան, որ Վարդան Ղուկասյանը քաղաքապետ ընտրվեց, բայց ասում են այդուհանդերձ հետագա ավագանու նիստերը ձախողման են գնալու, քանի որ քվորում չի ապահովելու։ Այսօր եկել են, մասնակցել են, ընտրել են, բայց հետո դժվար է լինելու ավագանու անդամներին բերել դահլիճ, որպեսզի մասնակցեն։ Կապրենք կտեսնենք, այսօրվա արդյունքը գնահատում եմ ոչ լավ, ոչ վատ, գնահատում եմ տրամաբանական, որովհետև եղել է 4 խմբակցությունների հայտարարությունը, 4 խմբակցությունները իրենց հայտարարությունների տերը եղան։ Գյումրին այլևս ունի նոր քաղաքապետ, Գյումրին ունի նոր ավագանու կազմ, հետագա ընթացքը աշխատանքային ցույց կտա դեպքերը ինչպես կզարգանան։ Քաղաքացիական պայմանագիրը բոյկոտել էր եւ չէր ներկայացել եւ նրանց քաղաքապետի թեկնածուն հայտարարել է, որ Գյումրին պիտի գնա արտահերթ ընտրությունների։ Դե իր կարծիքն է, կարծում եմ ճիշտ կլինի իրենցից ճշտեք ինչ են նման բան ասում, ես նման բան չեմ տեսնում ու նման բանի կարիքը չեմ զգում։ Դե ասում են, քանի որ այսպես ասած պայմանավորվեցին եւ ձայները տվեցին Վարդան Ղուկասյանին, որպեսզի դառնա քաղաքապետ եւ այդպիսով արհամարհել են գյումրեցու քվեն։ Գյումրի բոլորս մեր ընտրողների քվեների տերն ենք։ Ես մեկը հայտարարել եմ, որ եթե ընտրություններում չեմ ստանալու առավելագույն ձայներ, ապա աջակցելու եմ ընդդիմադիր առավելագույն ձայներ հավաքած թեկնածուին։ Ինչ ասել ենք, դա էլ արել ենք։ Թե ինչ կարծիք ունի այդ ամեն ինչի վերաբերյալ։ Եկա մի հատ քեզ շնորհավորեմ։ Հուսով եմ Գյումրին ունենալու է այն արժանի զարգացումը, որի մասին բոլորս երազում ենք։ Անկախ նրանից, թե որս որ կուսակցություն կամ բան ենք ներկայացնում, դուք իմ մոտ հարգանք եք վայելում։ Շնորհակալ եմ, պարոն։ Այն երբեք չեմ մոռացել, Վարդան Ժան-Կլոդ Վան, Վարդան։ Սաղը տեղից է սկսվել, պարոն Ղուկասյան։ Ջիպը դու կռուգտամ, հա, հաջողություն։ Հաջողություն։ Մենք մեր ձայներով ապահովել ենք Գյումրիի ընդդիմադիր քաղաքապետի ընտրությունը։ Մենք մասնակցություն չենք ունենալու գործադիրում, ավագանու բոլոր նիստերին մասնակցելու ենք, եթե չլինի ֆորս մաժորային իրավիճակ կախված առողջական խնդիրների հետ, մասնակցելու ենք ամբողջ կազմով, քննարկումների արդյունքում նախաձեռնությունները ներկայացրած գործադրի կքննարկենք, դրական ունեցանք որոշում կողմ կքվեարկենք, բացասական ունեցանք բացասական։ Պարոն Մխիթարյան, Մարտուն Գրիգորյանը իշխանությունները այսօր նոր ընտրություններ պետք է լինեն, որպեսզի Ես նման կարծիք չունեմ, կարծում եմ ճիշտ կլինի։ Դե իրենք ամեն ինչ կարող են ասել։ Ասում եմ, որ աշխատանքը կտապալվի եւ չի հաջողի, կձախողվի։ Ապրենք, կտեսնենք, ավագանու հաջորդ նիստին կտեսնենք, կա ճգնաժամ, չկա ճգնաժամ, որովհետև ժամանակից շուտ ինչ որ ապոկալիպտիկ մտքեր արտահայտելը, ես հասկանում եմ հուզառատությունը իշխող ուժի, որը Գյումրիում այլևս իշխող ուժ չի, իրենց հայտարարությունների հուզառատությունը, հուզմունքը, բայց կարծում եմ ճիշտ կլինի իրենց հարցնել այդ ամեն ինչի վերաբերյալ, ավագանու հաջորդ նիստը նշանակված է, այդ նիստի օրը կտեսնենք։ Պարոն Մխիթարյան, ձեր շտապողականությունը Սպառնալիքը, որ եթե գյումրեցու գլխից մի հատ մաս պակասեց, պատասխան եք տալու, պատրաստ եք։ Ես չգիտեմ Նազելի Բաղդասարյանը ինչի մասին է խոսում ու չգիտեմ կոնկրետ որ մարդու որ մազը ի նկատի ունի։ Եթե գիտի կոնկրետ մարդ, որի գլխից ինչ որ կոնկրետ մազ է պակասելու, կարծում եմ ճիշտ կլինի դիմեն ուժայիններին, որ հենց այդ մարդու նկատմամբ կոնկրետ հսկողություն սահմանեն, այդ մազին շատ լավ վերաբերվեն ու շատ իր վերաբերվեն, այդքանը։ Պարոն Մխիթարյան, ձեր շտապողականությունը Պարոն Մակարյան, խնդրում եմ ձևակերպումների մեջ, Չէ, պարոն խնդրում եմ ձևակերպումների, պարոն Մակարյան, դուք արդեն շատ երկար ժամանակ, այո, ուրեմն ասեք, որ պարոն Գրիգորյանի ասածն եք ցիտում, գոյություն ունի օրենքով սահմանված ողջամիտ ժամկետ, օրինակ, չգիտեմ, 24 ժամ, որի ընթացքում եթե դու որոշում կայացնում ես, դա շտապողականություն է, իսկ եթե չէ, դանդաղկոտություն։ Կա նման բան։ Չէ, ուղղակի Մի վայրկյան։ Հակառակ դեպքում դանդաղկոտություն։ Պատկերավորած առավոտյան դեռ սուրճը չխմած, ոնց որ շտապեցիք հայտարարություն տարածեցիք։ Պարոն Գրիգորյանի ձևակերպումները կարծեմ նմանատիպ չեն եղել։ Դա ձեր ձևակերպումն է։ Առաջարկում եմ ձեր ձևակերպմանը չպատասխանեմ, որովհետև ես նման բան չեմ գտնում։ Առաջինը հայտարարել է որ իր քվեներով աջակցելու է պարոն Ղուկասյանին, Կարեն Սիմոնյանը։ Ես հայտարարել եմ առավոտյան, հայտարարել եմ այն, ինչը հայտարարել եմ դեռևս ընտրություններից առաջ, որ եթե ես առավելագույն ձայներ չեմ ստանալու, ապա սատարելու եմ ընդդիմության կողմից ամենաշատ ձայներ ստացած քաղաքապետի թեկնածուին, ինչ ասել եմ, դա էլ արել եմ։ Հիմա, եթե կա որակավորում դա շտապողականության, եկեք հիմա ճիշտը խոսենք, ինչի հետ դա կապված պիտի լինի։ Դուք գուցե տեղյակ եք, որ 4 թեկնածուները իրար հետ բանակցությունների սեղանին նստած են եղել եւ ինչ որ բանակցություններ են տեղի ունեցել, այդ բանակցությունների արդյունքում է տեղի ունեցել այդ հայտարարությունները։ Դուք գիտեք նման բան։ Գուցե չլինեին հայտարարությունները, բայց բանակցությունները հետո դրան հետև էին արդեն լինեին։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Այդ ով է ասում գուցե։ Այդ գուցեն պիտի որոշեին 4 թեկնածուները։ Եթե 4 թեկնածուները քարոզարշավի 15 օրերի ընթացքում չեն ունեցել ոչ մի նմանատիպ քննարկում, եթե չեն, մի վայրկյան, բայց կա որոշակիորեն սոցիալական բան, չափումներ, չէ՞, հարցումների տվյալներ։ Այսինքն բոլոր քաղաքական գործիչները այսպես թե այնպես իրենց քարոզարշավը նաև կառուցում են այդ տվյալները հաշվի առնելով։ Հիմա եթե այդ տվյալները անդադար խոսում էին նրա մասին, որ չի լինելու ոչ իշխանության կողմից, ոչ ընդդիմության կողմից գեթ մեկ ներկայացուցիչ, որը հավաքելու է 50 պլյուս ձայներ։ Դա նշանակում է, որ եթե գոյություն է ունեցել հիպոթետիկ պլան B կամ պլան C, դրա մասին արդեն թեկնածուները պետք է որ սկսեին քննարկումները մինչև ընտրություններ։ Եթե նախնական արդյունքների հրապարակումից մեկ ժամ հետո թեկնածուներից մեկը արդեն հայտարարում է իմպերատիվ, որ ինքը միանում է կամ իր ձայնը տալիս է, չասեմ միանում է, որովհետև ոչ մեկ ոչ մեկի չի միացել։ Այսինքն մենք մեր ձայներով ապահովել ենք ընդդիմադիր քաղաքապետի ընտրությունը։ Եթե պարոն Սիմոնյանը ընդամենը 1 ժամ, ժամուկես հետո վիդեո ուղերձով հայտարարեց, որ ինքը իր քվեները տալու է քաղաքապետի թեկնածու պարոն Վարդան Ղուկասյանին, դա նշանակում է, որ նման բանակցություն նույնիսկ 1 ժամ հետո տեղի չի ունեցել։ Իսկ եթե ես հայտարարել եմ առավոտյան ժամը 9-ին, դա նշանակում է, որ ամբողջ գիշերվա ընթացքում էլ ոչ մի բան տեղի չի ունեցել։ Ըստ այդմ, ես պարոն Գրիգորյանին շատ հարգում եմ, իր ձևակերպումները իր ձևակերպումներն են, որոնց հետ ես ընդհանրապես համաձայն չեմ, առաջարկում եմ իրեն հարցնել, ինչի է ինքը այդ ձևակերպումները տալիս։ Ես կարծում եմ, որ նվազագույն խնդիրը, որը մենք մեր դիմաց դրել ենք, խոսքը ընդդիմադիր ուժերի մասին է, Գյումրիում չունենալ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող քաղաքապետ, մենք դրան հասել ենք։ Իսկ առիթ ունեցել եք իրեն զրուցելու Մարտուն Գրիգորյանի այս օրերին, ոչ, ոչ, ոչ։ Ներողություն, ոչ մեկի հետ առիթ չեմ ունեցել այս օրերի ընթացքում ընտրություններից հետո խոսելու, ոչ մեկի հետ, ոչ դեմ առ դեմ, ոչ այո, ոչ դեմ առ դեմ, ոչ միջնորդավորված։ Վարդան Ղուկասյանի հետագա գործողությունների համար պատրաստ եք նաև դուք պատասխանատվություն։ Մենք գործադիրում, ի դեպ, պարոն Ղուկասյանը հանրայինորեն ինձ առաջարկել էր գլխավորել մշակույթի բաժնի պետի պաշտոնը, հայտարարում եմ, որ նման բան չի լինելու, մենք գործադիրում մասնակցություն չենք ունենալու, մենք մեր առաջարկությունները ներկայացնելու ենք քաղաքապետին, մեր ծրագրերը, եթե այդ ծրագրերի քննարկման արդյունքում հասկանանք, որ կարող ենք համատեղ ինչ-որ բաներ իրականացնել, կիրականացնենք, եթե ոչ, իսկ ինչի պիտի ստանձնենք։ Որովհետև քվեարկել եք և նրանք Կներեք, մենք տվել ենք մեր ձայները, մեր նվազագույն խնդիրը, որը որպես քաղաքական ուժ, որը որ հայտարարել ենք, այսինքն ոչ մի նոր բան տեղի չի ունեցել։ Մենք հայտարարել ենք, ես անձամբ ընտրություններին մասնակցելուց հայտարարել եմ, որ եթե մեր կուսակցությունը չստանա առավելագույն ձայներ, որպեսզի մենք կարողանանք ձևավորել իշխող ուժ դառնանք, ապա մենք մեր քվեներով ապահովելու ենք ընդդիմության կողմից ամենաշատ ձայներ ստացած քաղաքապետի թեկնածուի ընտրությունը։ Ձեր կարծիքով ՔՊԻ կհաջողվի հասնել արտահերթ ընտրությունների, ինչ որ ճգնաժամ առաջացնել կամ ինչ որ մի բան անել, մի բան մշակել, որ Իմ կարծիքները կպահեմ ինձ, որովհետև եթե նման բան խոսել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, պետք է իրենց հարցնել դրա մասին, ինչ իրենք ի նկատի ունեն։ Ես ամեն դեպքում մինչև հաջորդ նիստը նմանատիպ ինչ որ ճգնաժամ կամ ապոկալիպտիկ այլ մտքերին ուշադրություն չէի դարձնի։ Մխիթարյան իշխանականները վերհիշել էին ձեր խոսքերը 2020-ին ասած, որ օդում կախված լուրեր կան, որ Անդրանիկ Քոչարյանը եւ Վարդան Ղուկասյանը թալանել են Գյումրին եւ որպեսզի այդ խոսակցություններին կամ վերջնականապես, հա, վերջ տրվի, պետք է կամ հանձնաժողով ստեղծվի, կամ ինչ որ կերպ հերքվի այդ ամենը։ Հիմա դուք ավագանու անդամ եք, պատրաստվում եք նման հանձնաժողով ստեղծել։ Ես չգիտեմ գործառույթը ունի ավագանին նման գործառույթ ունի թե չէ, ինչ ասել եմ շարունակում եմ պնդել, որ եթե կան օդում կախված լուրեր, կախված Անդրանիկ Քոչարյանի հետ, պարոն Ղուկասյանի հետ, ու 7 տարի իշխանության տվյալ ուժն է ու ոչ մի բան տեղի չի ունենում, կամ կարծեմ հենց այդպես էլ ասել եմ, կամ ստեղծեք հանձնաժողով, բացահայտեք այդ ամեն ինչը, կամ մեկ ընդմիշտ դադարեցրեք այդ խոսակցությունը, որովհետև 7 տարի անընդհատ խոսել մեկի կամ մյուսի թալանի մասին ու չտալ այդ խոսակցություններին շոշափելի ընթացք, դա պոպուլիզմ է, մանիպուլյացիա։ Գյումրեցին հաղթեց թե ոչ, որտեվ ընտրությունների արդյունքում ոչ մեկ 50%-ից ավել ձայն չի հավաքել եւ Վարդան Ղուկասյանն էլ այսպես։ Ընդդիմությունը ունի 19 մանդատ, չէ՞, Աննա ջան, այսինքն մեծամասնությունը մանդատների պատկանում է ընդդիմությանը։ Հիմա այն 17,000 ձայն տված գյումրեցիները գյումրեցի են, իսկ այն մնացած ձայն տվածները գյումրեցի չեն։ Ըստ այդմ Գյումրիում հաղթեց վստահաբար գյումրեցիների մեծամասնության որոշումը, որովհետև 4 ուժեր իրենց քվեներով վստահաբար ավելի շատ գյումրեցիների քվե են ներառում, քան Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, իսկ քաղաքականության մեջ նման բաներ ոչ թե լինում են, այլ օրինաչափ են։ Այդքան էլ այդպես չի։ Մարտուն Գրիգորյանին ընտրել էին նրանք, ովքեր դեմ էին Վարդան Ղուկասյանին եւ հակառակը։ Կներեք, դուք բոլոր 7000-ին Մարտուն Գրիգորյանին ձայն տվածներին հարցրել եք, Անի ջան, որ հենց դրա համար են տվել։ Կներեք, կներեք, արդյոք դուք բոլոր 7000-ի փոխարեն կարող եք նման պնդում անել։ Ես նման պնդում չէի անի, որովհետև պարոն Ղուկասյանի, պարոն Ղուկասյան, կարծում եմ, որ պարոն Գրիգորյանը իր ընտրողների հետ հարաբերվելու ոչ մի տեսակի խնդիր չունի, ու եթե իրեն քվե տված 7000 մարդկանցից գոնե 1000-ը կամ գոնե 100-ը խնդիր կունենան այս որոշման հետ, կարող են պարոն Գրիգորյանին տեսնել կամ խմբակցության մյուս անդամներին տեսնել եւ ասել՝ մենք օրինակ 100 հոգով ձեզ ձայն չէինք տվել։ Օրինակ, մեր ընտրողների մեջ էլ վստահաբար կան մարդիկ, որոնք թե կոմենտներով, թե զանգերով մեզ ասում են, որ օրինակ մենք չէինք ուզում, մենք ուզում ենք, մենք ուզում ենք Facebook-ում։ Ես Մարտուն Գրիգորյանի հարևանի, ամեն հարևանի գրվածքին չպետք է անդրադառնամ։ Ձեր ավագանու անդամներից մեկը ինքնաբացարկ հայտնեց։ Մանդատը չվերցրեց։ Այո, իսկ ինչի հետ է կապված դա, գիտեք։ Այո, ինչ հայտարարել է տիկին Սուսանան, հենց դրա հետ էլ կապված է։ Տեսեք, այս բանի ընթացքում, քարոզարշավի ընթացքում ու հատկապես ընտրությունների արդյունքները ամփոփելուց հետո բազմաթիվ զավեշտալի տեղեկություններ են տարածվել, մեկը նաև իմ վերաբերյալ, իմ որոշման հետ կապված ձևակերպումներ են տվել, որոնց էլ եմ ասում, ես այդ ձևակերպումների հետ հաշտ չեմ, ուղղակի այդ ձևակերպումները հղողներին։ Օրինակ նույն շտապողականությունը, որը պարոն Մակարյանին նոր շատ երկար բացատրում է, որ այդ ձևակերպումը նվազագույնը հասկանալի ձևակերպում չի։ Չկա օրենքով սահմանված ողջամիտ ժամկետ հասկացողություն, որի արդյունքում եթե դու հայտարարում ես, դու շտապել ես, իսկ եթե չես հայտարարում, դու դանդաղել ես, որովհետև նորից կրկնում եմ, որ ընդդիմության 4 թեկնածուները նստած չեն եղել բանակցային սեղանի շուրջ, քննարկում ծավալված չի եղել, այդ քննարկումը ծավալված չի եղել ոչ ընտրություններից առաջ, ոչ առավել ևս ընտրություններին հաջորդող մի քանի ժամվա ընթացքում։ Հենց այդ պատճառով էլ պարոն Սիմոնյանը, կարծում եմ, առաջինը հայտարարեց այն, ինչ որ հայտարարեց։ Պարոն Մխիթարյան, այդ ինչ չեք բացատրում, հանրության եք բացատրում, որտեղ պարոն Գրիգորյանը հանրության համար արել։ Դուք ձեր կողմից ձևակերպումներ եք անում պարոն Մակարյան կախված առավոտյան սուրճի հետ, դրա համար ասում եմ ձեզ։ Չէ, ես սուրճ առավոտներն եմ խմում, ցերեկները, ես գիտեմ ձեր պատկերավոր բացատրությունները, ականատես եղել եմ։ Հիմա մի բան, պարոն, հատկապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ շփումները։ Անցուդարձի հետ կապված ինչ կանվանեիք, ինչ կանվանեիք։ Չհասկացա նորից։ Եթե երգ գրեիք այս անցուդարձի հետ կապված։ Կա, այդ երգը վաղուց կա գրված, Թաթա Սիմոնյանը գրել է։ Տեսար ինչ եղավ։ Իսկ ի դեպ Հայat Project-ի գործունեությունը շարունակվելու է, թե Այ դրա մասին էի ուզում խոսել, բազմաթիվ հայ միջայլոց աղբի փողի համար եկել են պարոն Կիրակոսյան, թղթեր են բերել, մենք որոշել ենք մոտակա 10 տարվա աղբի վճարը, մենք չէ, ընկերներս որոշել են մոտակա 10 տարվա աղբի վճարը տալ։ Ինչ վերաբերում է Հայat Project-ի, գոյություն ունեն, այո, գոյություն ունեն լրատվամիջոցներ, որոնք ոչ թե կիսաճշմարտություններ են գրում, գրում են բացարձակ սուտ կախված Հայat Project-ի եւ Հայat Project-ը որպես նաեւ իմ բիզնեսի մաս, ես այս ընթացքում կրել եմ բազմաթիվ իմիջային վնասներ, որովհետեւ սուտ տեղեկություններ եմ փոխանցել իմ Հայat Project-ի հետի տղաների մասնակցության կամ թիմի մասնակցության հարաբերությունների մասին, կամ ինչ որ մարդիկ խոսում էին գումարային ինչ որ խնդիրների մասին։ Հայat Project խմբի կազմը հանդիսանում է Վառուվի ՍՊ-ի աշխատակից, որի ղեկավարը ես եմ։ Եղել են, կան ու շարունակում են իրենց գործունեությունը ավելին։ Երբ որ ես խոսում եմ ծրագրերի մասին, շատ մոտ ժամանակներս պարոն Ղուկասյանին մենք առաջարկելու ենք երկու կարևոր ծրագիր։ Առաջինը շատ կարճ ժամանակահատված անց գալու է Հայոց ցեղասպանության անմեղ զոհերի ոգեկոչման 110-րդ տարելիցի օրը, եւ ես պնդում եմ, որ մենք կոնկրետ ու շատ յուրահատուկ վերաբերմունք պետք է դրսևորենք ու պատշաճ վերաբերմունք պետք է դրսևորենք այդ իրադարձությանը, մենք ասելով ի նկատի ունեմ Գյումրի քաղաքին, քաղաքապետարանին, բոլոր խմբակցությունները ներառյալ։ Բացի դրանից, մի ամիս հետո տեղի է ունենալու մեր երիտասարդների շրջանավարտների համար շատ սպասված մի արարողություն, խոսքը վերջին զանգի մասին է, եւ մեր խմբակցությունը քաղաքապետին առաջարկելու է վերջին զանգի կազմակերպչական բոլոր ծախսերը, կազմակերպչական հարցերը վերցնենք, մենք վերցնում ենք մեր վրա, առաջարկելու ենք, որ վերցնենք մեր վրա, Գյումրիի կենտրոնական հրապարակում կառուցենք բեմ, որը երբևիցե կառուցված չի եղել, շքեղ ձայնային ու ձայնային ու լուսային էֆեկտներով եւ մեր շրջանավարտներին մատուցել Հայat Project-ի այն շոու ծրագիրը, որը լեփ-լեցուն դահլիճներ է հավաքել միանշանակ։ Դա իմ խոստումն է եղել ու ես այդ խոստումը կատարել եմ, կներեք։ Ու հանդես են գալու հենց այն շոու ծրագրով, որը լեփ-լեցուն դահլիճներ է հավաքել թե Երևանի մարզահամերգային համալիրում, թե Լոս Անջելեսի Peacock համերգասրահում, մեկին մեկ նույն ծրագիրն է լինելու, իհարկե նոր երգերով հանդերձ, եւ վստահ եմ, որ այն մարքեթինգային պլանը, որը մենք պատրաստվում ենք իրականացնել, առաջարկելու ենք, Գյումրի այդ օրը բերելու է ոչ միայն Գյումրիի շրջանավարտներին, երիտասարդներին, իրենց ընտանիքի անդամներին, այլ մարզի շրջանավարտներին եւ իհարկե իր տեսարժանությամբ ու սպասելիությամբ, որովհետեւ Գյումրին շատ է սպասել Հայat Project-ի բացօթյա համերգին, վստահ եմ, որ պատճառը, որ հիմա եկան, Չէին թողնում նախ։ Տեսեք, ես մի քանի անգամ ասել եմ, որ օրինակ նախկին քաղաքապետը Վարդգես Սամսոնյանը այնպես չի, որ իրենց կողմից եղել է նման առաջարկություն ու այնպես չի, որ այդ առաջարկությունը մենք մերժել ենք։ Նման առաջարկություն չի եղել։ Ըստ այդմ, եթե կքննարկեինք ու կորոշեինք, այսինքն մենք երբևիցե պատճառ թե ֆինանսական, թե ժամկետային չենք առաջացրել, եթե նման առաջարկություն լիներ։ Ըստ այդմ, ներողություն, ավարտեմ միտքս։ Մենք պատրաստվում ենք բոլոր ծախսերը ու կազմակերպչական հարցերը վերջին զանգի հետ կապված վերցնել մեր վրա, վստահ եմ փայլուն ենք դա իրականացնելու։ Դա նաև մենք ենք վճարելու, ես եմ վճարելու ընկերներիս հետ։ Բացի դրանից, մենք առաջարկելու ենք, որ Գյումրիի բյուջեով այդ օրվան նախատեսված գումարը տրամադրվի, այսինքն ստեղծվի հանձնաժողով բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներից կազմված եւ այն գումարը, որը չգիտեմ չափը ինչքան է, ենթադրում եմ մի քանի միլիոն դրամ է լինելու։ Ինքը վստահաբար չէր փոխհատուցելու այն ամեն ինչ, ինչ որ մենք պլանավորում ենք անել, Նարեկ ջան, դա անհամեմատ մեծ ծախսերի մասին է խոսքը, բայց մենք դա անելու ենք մեր հաշվին, իսկ այդ գումարը խնդրելու ենք ու առաջարկելու ենք, որ ընդունելության քննություններից հետո տրամադրվի Գյումրիի այն շրջանավարտներին, ովքեր ամենաբարձր բալերով ընդունված կլինեն հենց վճարովի համակարգում, կոնկրետ հատված որոշվի այդ գումարից, ենթադրենք 100 հազարական դրամ տրամադրվի ամենաբարձր բալերով ընդունված վճարովի համակարգում սովորող առաջի կուրսեցիներին, այդպիսով նաև սոցիալական լուրջ աջակցություն իրենց Հայացքի մասով մամուլի հրապարակումներին անդրադառնանք, ինձ թվում է երևի նրանից էր գալիս, որ չենք տեսնում, որ Հայաթի անդամները աջակցում են, աջակցել են ձեզ։ Պարոն Ֆարադյանի մոտ, կարծեմ, հարցազրույցի ժամանակ ամենասկզբում, երբ որ նոր քարոզարշավը սկսվում էր, հայտարարել եմ, որ այս ընթացքում չեմ օգտվելու Հայաթ պրոջեկտի հանրային ռեսուրսից, դեպ տեսակ չօգտվեցի։ Բոլորին խնդրել եմ, տղաներին եւ աղջիկներին, զուսպ պահել իրենց, որպեսզի ես գիտեի ինչ հարվածի տակ եմ լինելու ես, ես իրենց սիրում եմ իմ երեխաների պես, իրենք իմ երկրորդ ընտանիքն են, այսպես ասած, ու ես չեմ ուզեցել իրենց հավելյալ հարվածի տակ դնեմ։ Նարեն ինքնակամ, ինքնուրույն, առանց իմ հետ համաձայնեցնելու, արել է մի երկու հրապարակում, որի համար ես զանգահարել եմ իրեն, ասել եմ՝ Նարե ջան, շնորհակալ եմ։ Այո, այո, ու նաև դա էր պատճառաբանություն բերում, որ դե ես արել եմ, բայց ուղիղ չեմ ասել, բայց մարդիկ հասկացան։ Հիմա շարունակում եմ պնդել, որ Հայաթ պրոջեկտի ռեսուրսը երբևիցե քաղաքական նպատակներով չեմ օգտագործելու, եւ Հայաթ պրոջեկտը հանդես է գալու այն նման նախաձեռնություններով, կոնկրետ իրեն սպասող հանդիսատեսի մոտ ելույթ ունենալով, իսկ վստահաբար Գյումրիում շատ շատերը, եթե չասեմ հազարավորները, ու նաև մարզում, ու նաև Երևանից վստահ եմ, այդ օրը շատ մարդիկ են գալու, նաև տուրիստական հոսք ենք մեծ ապահովել։ Ի դեպ, այն ձեր գործը ինչ եղավ, որ ձեզ հրավիրել են քննչական կոմիտե ինչ-որ վարորդ։ Այ սպասում եմ, չգիտեմ, չգիտեմ։ Չկամ, դեռ չեն կանչել։ Խոսեցիք տոներից, բայց չասեցիք մի տոնի մասին, որը հեղափոխությունից հետո է կարծես ամրագրվել։ Քաղաքացու օրվա մասին։ Քաղաքացու օրը բան անելու եք, օրինակ, Կներեք, քաղաքացու օրը իմ համար ոնց անհասկանալի տոն եղել է, այդպես է անհասկանալի տոն մնում է, որովհետև այդ տոնի հետ կապված որոշ մարդիկ կարող են ունենալ հիշողություններ, որ իրենց մոտ ստացվել է գալ իշխանության, ես այդ տոնը սգո օրերի մեջ կներառեի Հայաստանի Հանրապետության, սև գույնով կներկեի, որովհետև այդ օրվանից սկսված Հայաստանի Հանրապետությունում խորոված ուտելու կուլտուրան դառավ գերակա մշակույթի։ Գիտեք, ես մի անգամ ասել եմ, թե մայիսի 8-ը, թե մայիսի 28-ը, թե Մայիսի 8-ը Նիկոլ Փաշինյանի ընտրության ենթատեքստով Ես մայիսի 8-ը Նիկոլ Փաշինյանի ընտրության ենթատեքստով երբեք չեմ վերաբերվել ու երբեք չեմ վերաբերվելու։ Իմ համար մայիսի 8-ը Շուշիի ազատագրման օրն է, այդպես եղել է, այդպես կա ու այդպես մնալու է, իսկ թե այդ օրը Նիկոլ Փաշինյանը ինչպես դարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ ինչ փորձանքներ ու ինչ կործանում բերեց մեր պետությանը, դրա մասին ավելի հստակ հետագայում պատմաբանները կխոսեն, կարծում եմ դատաիրավական համակարգն էլ կխոսի դրա մասին։ Պարոն Մխիթարյան, դուք խոսեցիք ձեր ծրագրերի մասին։ Ընտրությունը միջոց է, չէ՞, այդ ծրագրերն իրականություն դարձնելու։ Այստեղ դուք ձեր երեք քվեն տվեցիք Վարդան Ղուկասյանին միայն որ իշխանափոխություն լինի այստեղ, թե որ վստահ եք, որ այն ծրագրերը, որոնք խոստացել է կատարել, իրականություն կդարձնի։ Ես նոր ավագանու նիստի ժամանակ էլ իմ ելույթում ասեցի, որ մենք կատարել ենք նվազագույն խնդիրը որպես ընդդիմադիր ուժ։ Մենք ապահովել ենք Գյումրիում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի չընտրությունը։ Գյումրին ունի ընդդիմադիր ուժ ներկայացնող քաղաքապետ։ Դա եղել է իմ ծրագրի մասերից մեկը, որի մասին ես բաց հայտարարել եմ, երբ որ ներկայացրել եմ ինձ որպես քաղաքապետի թեկնածու։ Բացի դրանից, մեր ծրագրերը, ինչ ծրագրեր, որ ես ներկայացրել եմ մեր ընտրողներին, ես այսօր էլ ասեցի, մենք քաղաքապետին իհարկե ներկայացնելու ենք։ Ու եթե քննարկման արդյունքում հասկանանք, որ այդ ծրագրերի ինչ որ հատված կարողանալու ենք իրականացնենք, մենք ստանձնելու ենք մեր մասով դրա իրականացումը, որովհետև եթե դուք հիշում եք, ես անընդհատ ասում էի, որ այդ ծրագրերի արդյունքում քաղաքապետարանի բյուջեից մի դրամ չի ծախսվի։ Այսինքն մենք առաջարկելու ենք, հիմա եթե քաղաքապետը հարմար կգտնի դա ներառել իր ծրագրի մեջ իրականացման, մենք ուրախ կլինենք դա իրականացնելու։ Եթե կլինի սկզբունքային անհամաձայնություն, մենք կշարունակենք աշխատել քաղաքապետարանում որպես ավագանի։ Պարոն Մխիթարյան, դուք եք մոռացա արդեն ինչ եմ ասում, լավ։ Հիշի, Նարեկ ջան։ Հա, դուք ձեր ընտրությունը որոշումը կայացնելիս, հա, որ աջակցելու եք ընդդիմադիր երեք ուժերին, ընդդիմադիր երեք ուժերով, հա, հաշվի առաք այն 17,000 գյումրեցիների կարծիքը, որ նրանք ուզում էին Սարիկ Մինասյանը լինի քաղաքապետ։ Ես կարծում եմ, որ պարոն Ղուկասյանը փորձելու է լինել բոլոր գյումրեցիների քաղաքապետը, այլ ոչ թե միայն ընդդիմադիր հատվածին ձայն տված կամ միայն իրեն ձայն տված 9000-ից ավել քաղաքացիների քաղաքապետը, որովհետև ի վերջո երկար տարիներ մարդը քաղաքապետ աշխատել է եւ իր քաղաքացիների հետ նվազագույնը հարաբերվելու ձևը, տեսակը, խոսքը հաստատ ունի, բացի դրանից այս տարիների ընթացքում, ինչպես մենք ենք բոլորս մեծացել, վստահաբար պարոն Ղուկասյանն էլ է փոխվել։ Ինչ է նշանակում փոխվել։ Դուք ասում եք, Սրբազանն ասում է։ Մենք միշտ փոխվել բառի մեջ ենթադրում ենք դրականը։ Այսինքն առաջ վատն էր պարոն Ղուկասյանը։ Ես չեմ ասում վատն Դե չէ, եթե ասում եք ես էլ կներեք, ես էլ 15 տարի առաջ, շատ 15 տարով ավելի քիչ փորձառություն եմ ունեցել, 15, այո, 15 տարի առաջ ավելի կենսափորձս է ավելի քիչ եղել, եթե կարող եմ ինձ թույլ տալ բանը մի իմաստնանալ բառը օգտագործել, որովհետև բոլորս էլ կենսափորձի հետ նաև հավելյալ պաշար ենք ձեռք բերում իմաստության առումով էլ, այդ ի նկատի ունեմ, երբ որ ես ասում եմ, որ տարիների ընթացքում վստահաբար բոլորս ու պարոն Ղուկասյանը նույնպես փոխվել են։ Թե ինչ տեղի կունենա հետագայում ու ընթացքում, դա իհարկե բոլորիդ աչքի առաջ է լինելու ավագանու նիստերի եւ իհարկե հընթացս տեղի ունեցող աշխատանքների արդյունքում։ Ես մի բան էլ ավելացնեմ ու վստահ եմ բոլորդ հոգնել եք, որպեսզի ձեզ ժամանակը շատ չչարաշահեմ։ Ես բոլորիցդ շատ շնորհակալ եմ, որովհետև այն արդյունքը, որը այսօր Գյումրիում ընդդիմությունը գրանցել է, նաև ձեր բոլորի աշխատանքի արդյունքն է, որովհետև տեսեք, ես երբեք ինձ թույլ չեմ տալիս ասել ընդդիմադիր լրատվամիջոցներ, իմ համար լրատվամիջոցը կամ օբյեկտիվ է, կամ իշխանական։ Ես շնորհակալ եմ, որ դուք մեծամասամբ փորձել եք օբյեկտիվ լինել եւ այն սկզբունքային վերաբերմունքը ընտրական պրոցեսին կապ չունի, դա վերաբերվել է ընդդիմության թույլ տված ենթադրյալ խախտումներին, թե իշխանության թույլ տված ենթադրյալ խախտումներին, ձեր մասնագիտական բարձր որակների արդյունքում մենք կարողացել ենք նաև ձեր մասնագիտական բարձր որակների արդյունքում, դիտորդների լավ աշխատանքի արդյունքում, վստահված անձանց լավ աշխատանքի արդյունքում կարողացել ենք գրանցել այս արդյունքը։ Շնորհակալ եմ ձեզ ձեր մասնագիտական աշխատանքի համար եւ ձեր մարդկային բարձր որակների համար։ Շնորհակալություն։